ժամերով խոսում ենք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, նախկին SSS ու արդեն բան չի մնացել որ չասենք, բայց խնդիրն այնա մենք ինչը չենք ասում։ Օրինակ մենք չենք կենտրոնանում այն հարցի վրա, որ մենք այս տարի էլ 500 կիլոմետր ճանապարհ կառուցեցինք։ Այս ընթացքում հազարավոր կիլոմետրեր ճանապարհներ են կառուցել, դպրոցներ են կառուցել, կրթության ոլորտում խորը բարեփոխումներ են կարել, մանկապարտեզներ են կառուցել եւ այլն եւ այդպես շարունակ։ Գալիս ենք հա Ռոբերտ Քոչարյան, Սերժ, ինչ ասես։ Իմ կարծիքով, այսինքն, եթե 2021 թվականին ընտրություններ էր, խորհրդարանական ընդդիմություններ, որը եկել էր քաղաքական իշխանափոխություն անելու օրակարգով եւ ինչ որ առումով դեռ կարելի էր որ քաղաքական մրցակից եւ մրցակցություն համարել, ես կարծիքով իրանք մրցակից չեն այլևս։ Շատ վաղուց մրցակից չեն։ Այսինքն այդ բանը անընդհատ հոգեդարձությամբ զբաղվել, դա խնդիրն է նա, որ այսինքն մենք լիքը բազմաթիվ ուրիշ ռազմավարական ասելիքներ ունենք, որը չենք ասում միայն այն պատճառով, որ ստիպված ենք ապացուցել ակնհայտը։ Ստիպված ենք ապացուցել ակնհայտը եւ այն ինչ ապացուցված է։ Բայց էլի ասում եմ, ես չեմ բացառում, ես էլի հարցեր են հնչելու, էլի պիտի պատասխանենք, չենք կարա ինչ որ բան տող կարդան, ես գամ ասեմ, գիտեք, ինչ 500 կիլոմետր ասֆալտ են կառուցել, ադեկվատ չի, չնայած այսօր փորձեցի, բանից հարցը բանի մասին էր, ինչ որ թղթի մասին էր, ես փորձեցի առակացից մեջբերում անել, տենց տրամադրությունը կամաց-կամաց փորձում եմ եւ դիտանկյունը կամաց-կամաց փորձում եմ փոխել։ Շնորհակալ եմ։